Բարև ձեզ, ձայնագրի այս տարվա առաջին թողարկումն է շողակաթի եթերում։ Առաջիկա ամիսներին ձեզ հետ կլինեմ ես, շողակաթի հեռուստաընկերության ողջ անձնակազմը շնորհավորում է Անահիտ Մարգարյանին իր բալիկի լույս աշխարհ գալու կապակցությամբ։ Վարկյաններ անց միասին կամփոփենք նախորդ շաբաթվա երաժշտական անցուդարձը։ Հունվարի 27-ին անվանի կոմպոզիտոր Տիգրան Մանսուրյանի ծննդյան օրն էր։ Հայաստանի Հանրապետության վարչապետից մինչև նրա արվեստը սիրող ու գնահատող պարզ երկրպագուներ այդ օրն անակնկալ այցելեցին մաեստրոին։ 80-ամյակի շնորհավորանքներն ու բարեմաղթանքները շարունակվեցին մի ամբողջ շաբաթ, իսկ հունվարի 30-ին Արամ Խաչատրյան տուն-թանգարանում հոբելյանական համեր կազմակերպվեց։ Երեկոյի ընթացքում հնչեցին մաեստրոյի կամերային ստեղծագործությունները։ 2019 մանսուրյանական է լինելու, կոմպոզիտոր Տիգրան Մանսուրյանն 80 տարեկան է։ 1939-ի հունվարի 27-ին է ծնվել Լիբանանում, 40-ականների վերջերից ընտանիքով տեղափոխվել են Խորհրդային Հայաստան։ Երաժշտական կրթություն ստացել է Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական ուսումնարանում և Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայում։ Ստեղծագործել է երիտասարդ տարիներից, արժանացել մրցանակների, պարգևների, դասավանդել և պաշտոնավարել է տարբեր երաժշտական հաստատություններում։ Հոբելյանական տարվա առաջին համերգը նահանգներում է եղել հենց ծննդյան օրը, իսկ հունվարի 30-ին Արամ Խաչատրյանի տուն-թանգարանում Մանսուրյանը ներկայացավ իր երաժշտարվեստի սիրահարներին։ Ի դեպ, թանգարանի դահլիճը չափազանց փոքր էր մաեստրոյին շնորհավորել ցանկացողներին տեղավորելու համար։ Տեղներս նեղ, սրտներս լեն, հանդիսատեսին Մանսուրյանն այսպես ողջունեց։ Երեկոյին հնչեցին կոմպոզիտորի կամերային ստեղծագործությունները՝ Խաչատրյան տրիոյի, մեցո-սոպրանո Աննա Մայիլյանի, ալտահար Մաքսիմ Նովիկովի և սաքսոֆոն Արթուր Եղիազարյանի կատարմամբ։ 5 մասանի դաշնամուրային տրիոն մաեստրոն նվիրել է ընկերոջը՝ կոմպոզիտոր ծագումով գերմանացի Ալֆրեդ Շնիտկեին։ Տարիներ առաջ, երբ Շնիտկեն հոգեկան ծանր ապրումների մեջ է եղել, Մանսուրյանը նրան ռուսերեն թարգմանությամբ Նարեկացի է նվիրել։ Գերմանացի կոմպոզիտորն այնքան է տարվում Նարեկյան տեքստով, որ երգչախմբային մեծ կոնցերտ է գրել։ Այդ գործը հետագայում դարձավ 20-րդ դարի ամենահայտնի խմբերքային ստեղծագործություններից մեկը։ Նահապետ Քուչակի սիրային և խոհափելի սոփայական հայրենների հիման վրա 1967-ին Մանսուրյանը գրում է 4 հայրեն վոկալ շարքը։ «Ես սիրահարվեցի այդ հայրենների հայրենին», ասում է մաեստրոն։ Հայրենների անդրանիկ կատարողը նրա քույրը, օպերային երգչուհի Արաքս Մանսուրյանն է եղել։ Այս անգամ հայրենները հնչեցին Աննա Մայիլյանի կատարմամբ։ Իսկ թե ստեղծագործական կյանքում ինչ կարևոր եզրահանգումներ է արել և թե ինչն է այդպես էլ առեղծվածային մնացել, Մանսուրյանն այսպես բացատրեց. Այս տասնյակ տարիների ընթացքում ես ավելի ու ավելի խոր հարգանքով լցվեցի դեպի մեր մեծ դասականները։ Ես այնպիսի բաներ եմ հայտնաբերում, որ երիտասարդ տարիներիս այդքան խորքով չեմ զգացել, չեմ հասկացել։ Հիմա դա ավելի մոտ է ինձ, այն թե ինչ մնաց առեղծված, գիտեք, առեղծված ոգին է, որ ծնել է մեր հոգևոր երաշունը, այդ հրսպարցր կոթողները, այդ միաձայն տաղերը, օրհներգերը, շարականները, դա իսկապես առեղծված է և մեր ձենալու կետը լիներ, ինչպես է լինում դա։ Մանսուրյանը սեր ու ճանաչում է վայելում ոչ միայն Հայաստանում։ Նրա ստեղծագործությունները կատարվել են աշխարհի ամենատարբեր բեմերում՝ բալետ, սիմֆոնիկ և կամերային երգեր, կոնցերտներ, տարբեր նվագախմբերի համար, վոկալ շարքեր, որոնց հիմքում հայ դասականների ստեղծագործություններն են, և իհարկե կինոերաժշտություն, որով էլ հենց Մասուրյանը ճանաչելի և սիրելի է հայ հանդիսատեսին։ Նրան գույնը, կտորմը երկինք, հինորերի երգը, մեր մանկության տանգոն, մենք ենք մեր սարերը ֆիլմերում Մանսուրյան է հնչում։ Ու թե որն է իր կինոերաժշտության անժամկետ հաջողության գրավականը, մաեստրոն ինքն էլ միանշանակ պատասխան չունի։ Ստեղծագործողը, որը գտնվում է ամչապես
տարերքի մեջ եւ այն մարդը նույն մարդը բայց արդեն դուրս դրանից եւ դատողություններ է անում միշտ չէ որ նա ունի ճշգրիտ բացատրությունը կամ սպառիչ բացատրությունը դա այդ պահը առեղծված է ինքնին իսկապես դրա համար էլ գեղեցիկ է կոչվում դրա համար էլ անսահման է իր էության մեջ խոսքը իմ երաշխիքի մասին չի այլ գեղեցիկի եւ մանավանդ ժամանակի հետ փոխվում է գալիս է մի սերունդ որ համարում է դա հատկապես իրենը հետո գալիս է մի սերունդ որը ասում է որ սա երեքներ մեր գեղեցիկ երեքվա օրներ այսպես նա ապրում է իր կյանքով ժամանակի մեջ Հոբելյանի առիթով հնչած բարեմաղթանքները շատ են, իսկ ինքն իրեն կոմպոզիտորը մի մաղթանք ունի՝ ստեղծագործական երկարակեցություն։ Սոնա Խաչատրյան, Հարություն Տոլանյան, Ձայնագիր։ Այս տարի երաժշտական աշխարը նշում է Կոմիտաս վարդապետի 150-ամյակը։ Տարին լի է լինելու բազմաթիվ միջոցառումներով, ցուցահանդեսներով, տարբեր հանդիսություններով։ Կոմիտասի կենսագրության հետաքրքիր մի դրվագին է նվիրված ռեժիսոր Գագիկ Հարությունյանի «Անցյալը սահմանում է» ապագան ֆիլմը։ Այն վարդապետի մի աշխատության հետաքննություն կարելի է անվանել։ Ֆիլմն արդեն ցուցադրվել է Բուհերում, Նարեկացի արվեստի միությունում, Կոմիտաս թանգարանում։ Ֆիլմի հեղինակ Գագիկ Հարությունյանը խոստովանում է, որ Կոմիտասի ժառանգությամբ կերպարով տարված ու հետաքրքրված է եղել ողջ գիտակից կյանքում, բայց վարդապետի Եվրոպայում ուսանելու Գերմանիայում ունեցած գործունեությունը ավելի խորությամբ է ուսումնասիրել, երբ ձեռքն է ընկել Մանուկ Մուրադյանի «Ուսուբ բեկ» գիրքը, որտեղ եզդի առաջնորդը Կոմիտասի մտերիմը լինելուց բացի ներկայացված է որպես վարդապետի համակուրսեցի, որը նրա հետ միասին սովորել է ճեմարանում։ Անձամբ ես գնացել եմ մտել եմ արխիվ նայել եմ իհարկե ոչ մի Թեմուրյանց ոնց որ իրանք են ներկայացնում ինքը նաև Թեմուրյանց է եղել մեր ազգային ժողովում այդպես բան չի եղել առաջին ազգային ժողովում իհարկե ոչ մեկ չի սովորել Թեմուրյանց ազգանով նամանավանդ Ուսուբեկով ես խնդրեմ ես իհարկե իրանք զգուշորեն են մոտեցել գրել եմ ֆոտոռաբոտա Էմիլը Յավրյանը ֆոտոռաբոտա հասկացողությունը ո՞րն է ես ռուսերենում դες բար չգիտեմ ի՞նչ է ֆոտոռաբոտա ես ֆոտոգրաֆը հետո պետք է հաշվառել որ ընդհանրապես լուսանկարը համարվում է փաստաթուղթ չի կարելի ես բաներ անել Կենսագրական մյուս փաստը, որին մասնագետներն անդրադառնում են Գագիկ Հարությունյանի «Անցյալը սահմանում է» ապագան ֆիլմում, վարդապետի Գերմանիայում քրդական երաժշտության մասին ատենախոսությունն է։ Պատմությանը հայտնի է, որ Գևորգյան հոգևոր ճեմարանում Կոմիտասի վարդապետական թեզը ներսե շնորհալու մասին է եղել։ Իսկ Գերմանիայում արխիվագետների ու կոմիտասագետների պնդմամբ ատենախոսություն չի գրել, քանի որ նա Հումբոլդի համալսարանում պարզ ուսանող չէր, այլ իր ընտրությամբ տարբեր պրոֆեսորների մոտ դասախոսությունների էր հաճախում եւ ժամանակ առ ժամանակ ինքը հանդես գալիս դասախոսություններով, զեկույցներով։ Երբ կազմում էինք Կոմիտասի երաժշտագիտական ուսումնասիրությունների երկաթորյակը, ամբողջովին ուսումնասիրելով նրա ձեռագիր պահվող արխիվը եւ այդ ամբողջ ծավալուն նյութի մեջ մենք չհանդիպեցինք որևէ ակնարկ քրտական երաժշտությանը վերաբերող թեզի մասին։ Երաժշտագետ Չարենցի անվան գրականության եւ արվեստի ինստիտուտի գիտաշխատող Մարինե Մուշեղյանի պնդմամբ շփոթության պատճառը Կոմիտասի առաջին կենսագիր Թորոս Ազատյանի հոդվածն է, որը գրել է այն ժամանակ, երբ Պոլսում Կոմիտասի դեմ բողոքի ալիք էր բարձրացել։ Եվրոպայի ժամանած վարդապետի գործունեությունը, երաժշտանոց հիմնելու մտադրությունները նրան հետապնդելու առիթ էին դարձել։ Երբ Կոմիտասին անվանում են ազգային ամոլ, Ստամբուլ կենտրոնում միանշանակ Թեոդիկը պետք էր բղավել գոռար պրեսայի միջոցով, մամուլի միջոցով, որ ասեր ոչ, Կոմիտասը քրդական թեմայով է պաշտպանել, նա Կոմիտասը ազգայնամոլ չի։ Կոմիտասագետներն իհարկե վկայում են, որ Կոմիտասը ոչ միայն հայ, այլև արևելյան երաժշտության գիտակ էր, բազմիցս դասախոսություններ է կարդացել քրդական, արաբական, թրքական ժողովրդական երաժշտության մասին։ Հրատարակել քրդական 13 երկընդ գրկող գրքույկ, բայց փաստն այն է, որ Կոմիտասի ինքնակենսագրության 3 տարբերակում քրդական թեզի մասին նշում չկա։ 2000 թվականի կողմերներ հրանտը մի օր ինձ զանգեց ու ասեց, որ ես այդ թեզը ճարեմ եւ կարողանան
քուրդ մտավորականությունը դա հրատարակել, քանի որ ես 90 թվականից աշխատել եմ Կոմիտասի ծերակիրների վրա, ես իրեն ասեցի, որ այդպիսի բան գոյություն չունի։ Մասնագետները հորդորում են ավելի պատասխանատվությամբ վերաբերվել շրջանառության մեջ դրվող ամեն մի փաստի ու տեսակետի, որպեսզի հետագայում դրանք շահարկումների գլուխկոտրուկների առիթ չդառնան։ Լուսինե Բալյան, Վրամ Խանամիրյան, Ձայնագիր։ Հայաստանում Իտալիայի դեսպանատան հրավերով օրերս մեր երկրում էր իտալացի դաշնակահար Ռիտա Կուչեն։ Որպես մենակատար նա հանդես եկավ Հայաստանի պետական կամերայի նվագախմբի հետ։ Իտալական մոտիվներ խորագրով համերգի ընթացքում հնչեցին Մոցարտի, Վիվալդիի, Ռեսպիգիի և Ռոսինիի ստեղծագործություններից։ Հայաստանի պետական կամերայի նվագախումբ և իտալացի դաշնակահար Ռիտա Կուչե, ունկնդիրը նրանց կատարմամբ վայելում է Մոցարտի դաշնամուրի 12-րդ կոնցերտը։ Սա նվագախմբի և Ռիտա Կուչեի առաջին համագործակցությունն է։ Առաջին անգամն է Հայաստանում և ինքնաթիռից անմիջապես ժամանեց մեր փորձին, շատ հոգնած, բայց անմիջապես մեր համագործակցությունը կարծես թե ստացվեց, շատ լավ մթնոլորտ տիրեց փորձի ընթացքում և նա նույնպես նվագախմբին, ինքը նվագախմբին շատ հավանեց և նվագախմբի ձայնը, որակը և շատ ոգևորված է և նա նույնպես հույս ունի և մենք էլ հույս ունենք, որ համագործակցությունը հետագայում կշարունակվի։ Որպես մենակատար Ռիտա Կուչեն հանդես է գալիս ինչպես Իտալիայի, այնպես էլ այլ երկրների անվանի նվագախմբերի հետ։ Դաշնակահարը զբաղվում է նաև մանկավարժական գործունեությամբ, դասավանդում բուհերում և երաժշտական դպրոցներում։ Դաշնամուրին 5 տարեկանից եմ սիրահարված։ Տատիկս դաշնակահար էր, և ես սիրում էի նայել, ինչպես է նվագում։ Ինձ դուր էր գալիս այն երաժշտությունը, որը կարծես նրա մատների միջով էր հնչում։ Իտալական մոտիվներ խորագրով համերգը շարունակվեց իտալացի անվանի կոմպոզիտորներ Վիվալդիի, Ռեսպիգիի և Ռոսինիի ստեղծագործությունների կատարմամբ։ Առհասարակ կամերայի նվագախմբի երկացանկում մեծ տեղ ունեն իտալացի կոմպոզիտորները, մասնավորապես Վիվալդին։ Ոչ մի կամերայի նվագախումբ աշխարհում չի կարող առանց նրա ստեղծագործությունների 500-ից ավել կոնցերտ է միայն գրել Վիվալդին, որոնցից շատերը ուղղակի համաշխարհային ճանաչում են բերել նրան, թեև երկար ժամանակ դեռ նա իր մահից հետո նրա ստեղծագործությունները մոռացվել էին, բայց արդեն 20-րդ դարում նրա ստեղծագործությունները մասնավորապես տարվա եղանակները իհարկե, այսպես ասած, հիթեր են, կլասիկ ժանրում հիթեր են իհարկե։ Իտալացի մեկ այլ կոմպոզիտորի Ջոակինո Ռոսինիի մահվան 150-րդ տարելիցին նվիրված համերգը կազմակերպել էին կամերային երաժշտության ազգային կենտրոնը և Հայաստանում Իտալիայի դեսպանատունը։ Կարծում եմ, մենք հիմա Հայաստանի հետ զարգացնում ենք նոր, ավելի բարձր մակարդակի հարաբերություններ մշակույթի ոլորտում։ Նախագահ Արմեն Սարգսյանի հետ համատեղ ջանքերով պետք է կարողանանք նպաստել համագործակցության հետագա զարգացմանը, ինչպես մշակույթի, գիտության, այնպես էլ գյուղատնտեսության և մյուս ոլորտներում։ Սա հաղթական ժամանակահատված է Հայաստանի և Իտալիայի միջև հարաբերությունների առավել խորացման համար։ Սրանուշ Հայրապետյան, Տիգրան Մինասյան, Ձայնագիր։ Օրերս Գաֆեշճյան արվեստի կենտրոնում հին երգեր, նոր դեմքեր խորագրով Նուրի նորաստեղծ բենդի համերգներ։ Մի խումբ երիտասարդների ջանքերով նախորդ տարեվերջին կազմավորված բենդի պատմությանը երգացանկին անդրադարձել է Հերմինե Հակոբյանը։ Փետրվարի 1-ին Գաֆեշճյան արվեստի կենտրոնում Նուրի բենդի Անդրանիկ համերգն էր։ Աշխարհ սարսեց այո, եթե
Ադրբեկյանի անիմացիան պատմում է բենդի ստեղծման մասին։ Նուրին բոլորովին վերջերս է կազմավորվել։ Ուսանողներ են, բոլորն էլ պրոֆեսիոնալ երաժշտական կրթությամբ, բացառությամբ վոկալիստի Գայանե Ավդալյանի։ Արոր թե Նուրի, մի քիչ երկմտելուց հետո բենդը միաձայն որոշում է. Նուրի, ինչու Նուրի, ով է Նուրին, Գայանեն կասի։ Նուրին ընտրվեց, քանի որ ինքը շատ խորհրդանշական էր եւ որպես տիսական տիկնիկ Անձրևի հարս, նույն ինքը ծովինարը, այդպես ընտրեցինք, տղաները միաձայն համաձայնեցին եւ Նուրին դարձավ մեր խորհրդանիշը։ Երկեր նոր դեմքեր։ Նուրին իրեն հենց այսպես է բնորոշում։ Բենդի երգացանկում ազգային, ժողովրդական, աշուղական, բոլորին ծանոթ քաղաքային հին երգեր են նոր, այլ ընտրանքային մատուցմամբ։ Ասում են, դա մոռացված երգերը փրկելու իրենց ընտրած ճանապարհն է։ Ռոք, փոփ, ռեգի նույնիսկ մեր հին մաքուր ակունքային երգերը վերցնում ենք առանց հիմքը փոխելու, պարզապես մի փոքր դրայվ ենք ավելացնում, որպեսզի երիտասարդների համար ավելի մատչելի լինի եւ հարազատ։ Ես ցանկացած խմբին համ ցանկանամ, համ կխնդրեմ, համ էլ կուզենամ, որ իմաստուն լինեն, որ հատկապես ազգային արժեքների մեջ ոչ մի արժեք թող չապական են։ Համերգին հնչած երգերին Մարաթուկ, Գինիլից, Սարի Սիրունյար, Բալենի, Ալայլուղ, Թամզարա, Մշոգորանի հանդիսատեսը ձայնակցում էր դահլիճից, իսկ առավել համարձակները նաև բեմից։ Համարձակներին Նուրին խորհրդանշական նուրիներ նվիրեց։ Բրավո, Ջուլիետա։ Ես կարծում եմ, այստեղ նույնիսկ քննելու եք, նո կոմենթ եմ թողնում, այստեղ նիկը ձեզ։ Համերգի երկրորդ հատվածում Նուրին երգեց Գաթա բենդի հետ Անդրանիկ Մանուկյանի հեղինակային «Յար սիրուն սիրուն» երգը։ Հիմա բենդը զբաղված է իր առաջին աուդիո ձայնագրությամբ, բայց անելիքն այսքանով չի սահմանափակվում։ Կնկարահանեն տեսահոլովակ ու կմեկնեն մարզեր համերգների։ Սոնա Խաչատրյան, Գևորգ Ավակյան, ձայնագիր։ Ձայնագրի մեր այս շաբաթվա թողարկումն ավարտենք 1989 թվականին երեկոյան Երևան թերթում տպագրված Հրանտ Մաթևոսյանի խոսքերով ձոնված Տիգրան Մանսուրյանին։ Տիգրանով իմ սերունդն իր խոսքն է խոսում նորոգ ու նորորյա մշակույթի տաճարում։ Առանց Տիգրանի իմ սերունդը միայն համր ուխտավոր էր լինելու։ Տիգրանի մեղեդին մի մտերմիկ զրույց է մեր այսօրվա ու վաղվա հայրենիքի տղաների ու աղջիկների հետ։ Նրանք նրանից երես չեն դարձնում, և ուրեմն թողած զրույցը երկարի։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։